ներկովերսնել, արդյոք հապանդամյուս երկրներից արձագանքեցին ձեր այս դիտարկմանը, թե դա պարզապես դուք որպես տեղեկատություն էիք փոխանցել։ Դե դուք գիտեք, որ վերջին նիստից հետո, որը տեղի ունեցավ Երևանում, առաջարկող փաստաթուղթը Հայաստանի կողմից չստորագրվեց եւ հաշվի առնելով, որ այժմ քննարկումներ են գնում այդ փաստաթղթի շուրջ, արձագանքները հիմնականում այդ փաստաթղթի շուրջ ձևակերպումների վերաբերյալ են, այսինքն գործընթաց այս շարունակվում է եւ դա եւս մեկ անգամ իմ կողմից արձանագրում է, որ կա խնդիր եւ ինձ երկրորդեց նաեւ Ստանիսլավ Զասը, որը որ դեր զբաղեցնում է ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնը եւ կարծում եմ այդ բոլոր արձանագրումները պետք է հաշվի առնվեն ու հաշվի կառնվեն այն փաստաթղթի փոփոխությունների մեջ, որը որ հետագայում կդրվի սեղանին, որպիսի քննարկվի։ Իսկ ժամկետ կա, թե երբ դա կարող է ստորագրվել վերջո փոփոխություններով առաջարկել։ Չէ, ժամկետ չկա, դե միջև հաջորդ նիստը կարծում եմ ինչ-որ պահի այդ փաստաթուղթը կլինի սեղանին։ Պան Սիմոնյան, ազգային ժողովը ընդունեց փոխկապակցված անձանց շրջանակը նեղացնելու մասին ինքնախագիծ, հանրային ծառայության մասին ունենքի, որ ինքն փոփոխություն կատարեց, այստեղ խնդրահարույց կետեր են տեսնում, ասում են այսպիսով այն անձանց, որոնց գույքերը հիմնականում պաշտոնյաները իրենց նվիրում են, որպես իրենց անունով չերևա, այդպես պարարտող է ստեղծվում, որ հենց այդ անձանց անունով դարձնեն այդ գույքերը, որոնք շրջանակից դուրս են մնում, դուք ինչպես եք սա մեկնաբանում։ Ճիշտ ասած, համաձայն չեմ դրա հետ, որովհետև ինչ-ինչ, բայց ազգային ժողովի վերջին գործնեության եւ բոլոր ընդունած օրենքները խոսում են նրա մասին, ինչպես նաեւ կառավարության որոշումները խոսում են նրա մասին, որ հնարավորինս անհնար դարձնել թե գույք թաքցնելը, թե կոռուպցիայի դրսևորումները, թե գումարների շրջանառությունը, որոնք որ չեն վերահսկվում։ Դրա մասին խոսում են 300 000 դրամին չհասնող բաները, գործակները կանխիկ չանելու որոշումը, դրա մասին խոսում է քարտային համակարգի եւ անկանխիկ գործակների հավանություն տալու, մաքսիմալիզացնելու գործողությունը։ Այդ դեպքում ինչու է ցանկը նեղացվում։ Ճիշտ ասած չեմ կարող ձեր հարցին պատասխանել։ Բայց դուք կոմ քվյարկեցի։ Այո, կոմ քվյարկեցի, բայց չեմ կարող ձեր հարցին պատասխանել։ Պան Սիմոնյան։ Դա չեմ կարող պատասխանել։ Մի հատ էլ հարցրեք։ Ձեզ համար պարզ է օրենքի փոփոխությունը։ Այո, պարզ է, բայց չեմ կարող ձեր հարցին պատասխանել։ Պան Սիմոնյան։ Պան Սիմոնյան, կիրակի օրը ադրբեջանցիները փակեցին Լաչինի միջանցքը, այնուհետև հայտարարություն եղավ, որ հնարավոր է մինի մաքսակետներ կառուցվեն, հենակետեր դնվեն այնտեղ, սակայն մենք չենք տեսնում Հայաստանի իշխանության արձագանքը կոնկրետ, ինչ է այս իրավիճակում անելու։ Հայաստանը անտարբեր է այս իրավիճակին, թողնելու է այդ մինի հենակետերը ադրբեջանական այնտեղ տեղակայվեն, ինչ է անելու ի վերջո, կասեցնելու դա։ Հայաստանը բացասական է վերաբերվում դրան եւ եկեք չմոռանանք, որ Լաչինի միջանցքը գտնվում է ռուսական զորքերի խաղապահների վերահսկողության տակ եւ հանդիսանում է պատասխանատվության գոտի, եւ այդ ուղղությամբ նաեւ աշխատանքներ են տարվում ռուսական կողմի հետ, որովհետեւ կրկնում եմ, դա ռուսական զորքերի պատասխանատվության գոտի։ Այսինքն ստացվում է, որ Արցախը ամբողջովին թողված է ռուս խաղապահներին, Հայաստանը ոչ մի բան այս առումով չպետք է անի։ Նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ամեն ձեր բոլոր հարցերի պատասխանը կա, կարող եք ծանոթանալ, ինչ վերաբերվում է Հայաստանը Արցախին թողնելուն, կարծում եմ այն բոլոր քայլերը, որ մինչ օրս արվել են, ես չպետք է նորից հնչեցնեմ, որպեսզի եւս մեկ անգամ ցույց տամ, որ Հայաստանը որևիցե պարագայում Արցախը չի թողել եւ չի էլ թողնել։ Այսինքն լավ կնվերջի արձը կներեք, այսինքն արտգործնախարարը Ռուսաստանի, երբ որ հայտարարում էր, որ Պրահայում Հայաստանը արդեն Արցախը թողել Ադրբեջանի կազմում, ճիշտ է դուրս գալիս։ Ոչ, ճիշտ չի դուրս գալիս, որովհետեւ նաեւ այդ նին հայտարարության մեջ ինքը պատմում էր մի տարբերակ, որը ինքը որպես, որը ես ժամանակին ներկայացրել եմ որպես ռուսական տարբերակ, եթե կուզեք խոսակցական մասով Լավրովի տարբերակ, ինքը եւս մեկ անգամ փաստեց, որ ռուսական տարբերակը իրականում տենց
կար եւ իհեճուկս հենց իր իսկ հայտարարության իմ հայտնի ռուս լրագրողների հետ տեսանյութից հետո ինքը փաստեց որ այնուամենայնիվ Ալեն Սիմոնյանը ճիշտ էր, Լավրովը ճիշտ չէր եւ ինչ վերաբերում է Պրագայի հայտարարությանը, Պրագայի հայտարարության մեջ նման բան չկա եւ Արցախը որևիցե Պարագայում չի թողնվում գործընթացից դուրս, այնտեղ նախատեսված կա ֆորմատ, որտեղ որ Արցախը և Ադրբեջանը պետք է հասկանան, որպեսզի լինեն իրար հետ ունենան խոսակցություն և ասեմ ավելին դրա մասին նույնպես խոսվել է, եղել է ինչ-որ պահին, ինչ-որ խոսակցություն, ինչ-որ տարբերակ, որտեղ իրոք Արցախը, այ ձեր ասած մտահոգությունները եղել են, Արցախը դուրս էր մնում եւ այլ եւ Հայաստանի Հանրապետությունը այդ խոսակցությունները մերժել է եւ չի մտել այդ խոսակցության մեջ։ Սիմոնյան, շարունակելով այս միջադեպը, որ գրանցվեց Շուշի քարինտակ հատվածում, այսօր էլ հայտնի դարձավ, որ այնտեղ Արցախում են Իվանյան համայնքում ինչ որ բնապահպաններ ադրբեջանցիամ այն դեպքում այդպես են ներկայանում եւ ռուս խաղաղապահների հետ ինչ որ գործընթաց է այնտեղ գնում, չկան մանրամասներ արդյոք Արցախից ինչ-որ պաշտոնյաներ մասնակցում են, ընդհանրապես ինչ է տեղ ունենում, Հայաստանի իշխանությունը տեղեկություններ ունի ռուս խաղաղապահները ադրբեջանցի հետ, ներկայացուցիչների հետ, հիմա ինչ են այնտեղ քննարկում, ինչ process են ընթանում։ Ներկություն եմ խնդրում, բայց ես գործընթացին ծանոթ չեմ, ես երեկ եմ վերադարձել եւ այդ գործընթացի հետ կապված որևիցե բան չեմ կարող ասել, կարող եմ ասել, որ իմ ունեցած տեղեկություններով, այո, Արցախի ներկայացուցիչներ կան եւ տեղեկացված են, բայց մանրամասներին այս պահին չեմ, այս պահին մանրամասներին չեմ, պրովոկացիա է, ես գնահատում դա որպես պրովոկացիա։ Պարոն Սիմոնյան, եւ երեք նաեւ երեք չի առաջորդը նաեւ հայտնի դարձավ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հայտարարությունից, որ Հայաստանը երրորդ առաջարկությունների երրորդ փաթեթն է ստացել Ադրբեջանից, ստեղության դա այսպես process է Հայաստանի առաջարկներին արձագանք, արդեն բովանդակությանը, եթե դուք ծանոթ եք, ոչ դեռ ծանոթ չեմ, իսկ հնարավոր հանդիպում կարծես թե հայկական կողմը չի բացառում, որ այս ամսին, այո, մենք չենք, այո, մենք չենք բացառում, ովքեր են հիմա գլխավոր միջնորդները, Ֆրանսիայի դերը, որի շուրջ կապված նաև խնդիր առաջացավ այս մասով, ինչ ինֆորմացիա կա, այսինքն կլինի Ֆրանսիայի նախագահը, թե չէ, փոխել ենք մեր մոտեցումը, որևիցե ինֆորմացիա չկա, թե որտեղ է լինելու, բայց մենք կաղապարված չենք, միայն այս պահին, այո, Բրյուսելում հանդիպելու տարբերակով եւ պատրաստ ենք յուրաքանչյուր բովանդակային քննարկման, դուք գիտեք, որ փոխվարչապետերի հանդիպումն է երեք տեղի ունեցել եւ նաեւ պայմանավորվածություն է ձեռք բերվել հաջորդ հանդիպման վերաբերյալ եւ նա երկրի ղեկավարների մասով դեռ մենք որևիցե կոնկրետ ինֆորմացիա չունեմ, բայց կրկնում եմ, Բրյուսելով ժամանակակից ես պահել, ովքեր են կոնկրետ փորձում հանդիպումը կազմակերպել, որ կողմն է փորձում, Բրյուսելը, Վաշինգտոնը, գիտեք ինչ, բոլոր կողմերը չեմ կարող ասել, կախված է, կախված է։